աշխարհ դրական առումով այլ ընտրանքներ ունենանք ծառայություն։ Շնորհակալություն։ Ես ընդունում եմ ժամանակի մեջ տեղավորվել, նորից եմ հիշեցնում 3 րոպե, 10-ի գործը, Պատասխանի Շնորհակալություն, ես նույնպես ուժում եմ այս հնարավորությունը, ավելին ես միանամ ձեր այն կարծիքին, որ մենք բոլորս պարտավորված ենք ստեղծված իրավիճակից այնպիսի երկեր ընտրենք, որոնք հանրության մոտ առաջացնեն հանգստաց զարգացման դարձման ուսը։ Ես համոզված եմ, որ հանրապետական կուսակցության այս դիրքորոշումը կուչնդոտել ձեր ընտրությանը, սա ուսում է դրա մասին փորձել համատեղ գտնել այսի երկիր։ Հիմա ես մի կոնկրետ հարց եմ ուզում հնչեցնել, որին որը կարծում եմ ըստիս շատ կարևոր է։ Ակնհայտ է, որ բոլոր տեսակի խոստումները պարոն Հաշինյան թե անդրադառնալ թե նախընտրական մրցապայքարի ընթացքում բոլոր տեսակի խոստումների իրականացման գործիքը ինստիտուտը կառավարությունն է։ Միաժամանակ ակնհայտ է, որ ինքը իշխանությունը վերացական գործընթաց չէ, շատ պերսոնիֆիկացված process է։ Կա պաշտոնյան, որ ունի իր ընկալումները և փորձում է այդ ընկալումները որոշում ներկայացնել միջոցով իրականացնել։ Հետևաբար շատ հետաքրքիր, կարծում եմ շատերին հետաքրքիր, թե ձեր իշխանության, ուսում եմ վաղ օգտակարաչողի ձեզ, ձեր իշխանության իսկ վարչապետ դառնալու պարագայում ովքեր են լինելու ձեր կառավարության կազմում, օրինակ ինձ հետաքրքրում է լինելու առաջին փոխ վարչապետը, ով է լինելու պաշտպանության նախարարը, ով է լինելու արտաքին գործերի նախարարը, ով է լինելու ֆինանսների նախարարը, համաձայնենք, որ սա զուտ, այսպես ռետորական հարցադրում չէ և որևիցե մեկի քաղաքական այսպես հետաքրքրասիրությունը մարելու կամ բավարարելու նպատակ չէ դատում։ Կախված նաև թե ովքեր կունենան սպասում պատասխանատու պաշտոններում, ձեր խոստումները, հանրությանը կարող են իրականանալ, կարող են չիրականանալ։ Հետևաբար համաձայնենք, որ հանրությունը, որ ակնհայտորեն սատարում է ձեզ, իրավունք ունի նաև գոնե պատկերացնել ուրվագիծ այն ապագա կառավարության, որը կարող է իրականում իր ճանաչելությամբ իր պրոֆեսիոնալ հատում։ Ես նախ ձեր խնդրությամբ անդրադառնամ ձեր նախաբանին, ես հիմա հատկապես միջազգային լրատվամիջոցներում շատ եմ հանդիպում ի ունեցածի վերաբերյալ ըստեյության անցնցում առումով շատ բարձր գնահատականի արժանանում և ես ուզում եմ ուղիղ ասել, որ համարում եմ, որ դա ոչ թե այս քաղաքական գործընթացում ներգրաված որևէ կոնկրետ կողմի արժանիքն է, այլ դա բոլորի արժանիքն է, որովհետև մենք բոլորս հասկանում ենք, որ իրավիճակը կարող է մի փոքր, այսպես ասած, սադրանքից ամբողջությամբ դուրս գալ վերահսկողությունից և ես ուզում եմ ևս մեկ անգամ արձանագրել, որ իսկապես շատ բարձր եմ գնահատում, որ մենք բոլորս ամենայն դեպս լինելով լարվածության գուցե ամենաբարձր աստիճանի վրա, այնուամենայնիվ կարողացել ենք չկորցնել մեր ինքնատիրապետումը և պատասխանատվության զգացումը և դա կարծում եմ խոսում է մեր հավաքական առավելությունների մասին, մեր ազգային հավաքական առավելությունների մասին, որոշումների կայացման մեխանիզմը, այո, ինքը սուբյեկտիվ գործոն է, բայց էլի եմ ասում իմ պատկերացումը որոշումների վերաբերյալ հետևյալն է, որ դրանք պետք է լինեն առավելագույնս քննարկված և առավելագույնս ինստիտուցիոնալ, որովհետև կարծում եմ պետության կայացածության մակարդակը որոշվում է նրանով, որ ոչ թե առանձին, թե ինչքանով են ազդում որոշումների կայացման վրա պաշտոնյաների սուբյեկտիվ ընկալումները և ինչքանով են այդ սուբյեկտիվ ընկալումները հակակշռված ինստիտուտների ձևավորած եզրակայությունները։ Ես ընդհանրապես անկեղծ ասած երկրորդ մոտեցման կողմնակիցն եմ, որովհետև իհարկե ես չեմ ասում մարդը սխալական է, ինստիտուտը անսխալական, բայց կարծում եմ ինստիտուտի սխալվելու հավանականությունը շատ ավելի փոքր է, քան մարդու սխալվելու հավանականությունը։ Ինչ վերաբերվում է կառավարության կազմին, գիտեք, մենք պետք է արձանագրենք, որ այս պրոցեսը արդեն արձանագրեցին, որ ֆորս մաժորային իրավիճակում է տեղի ունենում և կառավարության վարչապետի նշանակումը և կառավարության ձևավորումը ներքաղաքական ճգնաժամը հաղթահարելու գործիք պիտի լինի։ Ըստ էության, եթե սա լիներ սովորական ընտրական պրոցես,
կառավարության ձևավորման գործընթացը այլ տրամաբանությամբ է գնում, բայց քանի որ մենք ունենք այսօրվա իրավիճակը, առաջին խնդիրը, որ պետք է լուծվի ձեր հարցի պատասխանը գտնելու համար, պետք է արձանագրվի այն հենարանը, այն շրջանակը, որը ուղղակի կամ անուղղակի դառնում է վարչապետի ընտրության իրականացնող։ Եվ պետք է արձանագրվի այդ շրջանակը, և կառավարության կազմը պետք է ձևավորվի այդ շրջանակի հետ քննարկումների արդյունքում, որովհետև, ինչպես արդեն ասացի, մեր նպատակը համերաշխության մթնոլորտի հաստատումն է։ Մեր նպատակը չէ ստեղծել մի իրավիճակ, որ հանրության կամ քաղաքական դաշտի մի մասը արձանագրի, որ ինքը հաղթել է, և ապացուցի, որ մյուս մասը պարտվել է, մեր նպատակն է ձևավորել համերաշխության մթնոլորտ, որտեղ հնարավոր կլինի խաղաղ հանգիստ պայմաններում, աշխատանքային պայմաններում քննարկել այն օրախնդիր, օրհասական, օրակարգի բոլոր հարցերը, որի գործունեությունը այս պահի դրությամբ արդեն այլևս կայացած փաստով ընդունում է։ Այսինքն, կառավարության ապակա կազմը կձևավորվի կախված նրանից, թե վաղը քվեարկությունը ինչպիսի հասարակական պատկեր ցույց կտա, և կձևավորվի կառավարության կազմը այդ պատկերի շրջանակներում իրականացվող քաղաքական խորհրդակցությունների և քննարկումների շրջանակում։ Ես հիմա չեմ ուզում անել հավակնոտ այդ հարցումներ, բայց ես կարծում եմ, որ մեր ձգտումը պետք է լինի ձևավորել ձգտումը, ինչքանով դա կհաջողվի, ես չգիտեմ, դա ցույց կտա կտան իրադարձումը, մեր ձգտումը պետք է լինի ձևավորել համադրության կառավարությունը։ Արդյոք համար, ոսկովար, ես կաշխատեմ դունը շատ հակիրջ, կրկնում եմ այս հարցը ռետորական հարցադրում չէ, կախված նրանից, ովքեր կսանձնեն պատասխանատու դերակատարումներ կառավարության կազմում, կախված այդ ամենից, մենք կարող ենք պատկերացում ունենալ հետագա զարգացումների և ինչպես դուք ասեք այս ձեռքբերում իրական քաղաքական կապիտալի վերածելու առումով, այդ իսկ պատճառով, եթե դուք չեք, ինչ եմ դեպ, որ զանգվածի անվերապատասխանությանն է արժանի, բավարար չէ այս ամենը իրականություն դարձնել համար, սա էլ իմ հարցադրման հիմնական իմաստը, փորձել հասկանալ ինչ ենք անելու։ Պան Հարությունյան, տեսեք, վերջին շրջանում մեր հերակա և ամիջական քննարկումների թեման եղել է այս քաղաքական պրոցեսը սահմանադրության և օրենքի շրջանակներում կարգավորելը։ Մեր սահմանադրությունը գործող և օրենքները հստակ սահմանում են, որ վարչապետի նշանակումից հետո 15 օրի ժամկետում պետք է ձևավորվի կառավարություն։ Այսինքն